Սամվել, դու նայում ես ոնց հասկացա, որովհետև տենց արձագանք երկու fake տղաները բան։ Ուրեմն դու կապիկ ես։ Կապիկ։ Ասենք, այն որ ասում էիր ես վերջինն եմ լքելու Արցախը, այն որ ինչ որ սեպարատ բանակցություններ էիր վարում, որը ի դեպ հետո քննարկման առարկա պետք է դառնա, դու ինչ բանակցություններ էիր վարում, ում հետ էիր վարում, դրա արդյունքները, ինչ ասենք, քեզ դրել ես եսի ինչի տեղ, հետո մտնում ինչ որ տենց fake-երով բաներ ես գրում, տեղով fake ես, էլի ի դեպ, գոնե արա այդքան հարգանք ունեցի հայրենակիցներիդ հետ հանդիպի։ Այսօր կարդում եմ, որ կուսակցությունից մեկը գնացել է հանդիպելու հայրենակիցների կատարած այդ ցույցի, ակցիայի խորհրդի ես հանդիպել, չգիտեմ, նու այդ քո կուսակցությունից մեկը, ու ասել է այդ մարդը քո կուսակցությունից, որ Սամվել Բաբայանը խիստ զբաղվածության պատճառով չի կարող գալ եւ հանդիպել արցախցիների հետ։ Արա ինչով ես դու խիստ զբաղված։ Այդ սաղ WhatsApp-ի բաները դու ես fake-երով գրում, որ խիստ զբաղված ես։ Մեկին հանձնարարի, ասյա մտեք, գրեք սենց սենց քֆուրներ տղեկին, ես գնամ տենամ հայրենակիցներս ինչ են ուզում։ Ինչով ես զբաղված։ Արա բիզնեսով ես զբաղվում, ու Ամիրյանի վրա տարածքներ ունես, գիտեմ։